Արցախն ամբողջությամբ ստանալուց հետո Ադրբեջանի նախագահը իրեն ավելի լավ է զգում Պուտինի միջավայրում։ Նրան տարօրինակ է թվում, որ Փաշինյանը 2-3 ժամ չի թռչում Բիշկեկ, բայց 6 ժամ թռչում է Գրանադա իր բնորոշմամբ անհասկանալի հանդիպման։ Խնդիրը շատ բարձ է։ Քաղաքագետ Ստեփան Դանելյանը բացատրում է, թե ինչու է Ալիևը այս պահին նախընտրում Հայաստանի հետ երկխոսության ռուսական միջնորդությունը, իսկ Հայաստանը նախապատվությունը տալիս է արևմտյան հարթակներին։ Ըստ նրա, Ադրբեջանի նախագահը ակնկալում է, որ Արցախի հայաթափումից հետո կհասնի իր մյուս կարևոր նպատակին, կստանա այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը։ Եթե Հայաստանը ուզում է այդ ճանապարհի վերահսկողությունը տալ արևմուտքին, ապա կան երաշխիքներ, որ նույն արևմուտքը զենքով կպաշտպանի այդ ուղին թուրք-ադրբեջանական հնարավոր հարձակման դեպքում։